Խնդրում ենք մի քիչ բեմը ազատել, որ խոսնակները կարողանան իրենց մոտենալ և նաև խոսքով դիմել հավաքվածներին։ Մի վայրկյան էսի տամ, հետո ես Սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորիդ, շնորհակալ ենք, որ այսօր այստեղ եք։ Ուզում ենք ողջունել նաև օնլայն մեզ դիտող մեր մյուս հայրենակիցներին։ Ինչպես գիտեք, այսօր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը քննում է մի քանի քաղաքական ուժերի կողմից ներկայացված դիմումը, այդ թվում նաև Ուժեղ Հայաստանի կողմից ներկայացված դիմումը, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետությունում հունիսի 7-ին կայացած խորհրդարանական ընտրությունների ժամանակ և ընտրական շրջանում կիրառված համատարած և համակարգված ընտրախախտումները, մի շարք Ներողություն։ Հաշվի առնելով հունիսի 7-ին խորհրդարանական ընտրությունների ժամանակ և դրան նախորդող ընտրական ժամանակաշրջանում կիրառված, համակարգված և համատարած ընտրախախտումները, մենք հավաքվել ենք պահանջելու չեղարկել հունիսի 7-ին կայացած խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Ինչպես գիտեք, ընտրությունները անցել են վախի մթնոլորտում, վարչական ռեսուրսի աննախադեպ կիրառման պայմաններում, ընտրական շտաբերի և քաղաքական ուժերի անդամների նկատմամբ քաղաքական հետապնդման պայմաններում, հաշվի առնելով նաև մի շարք ընտրախախտումներ, մենք պահանջում ենք չեղարկել հունիսի 7-ի խորհրդարանական ընտրությունների արդյունքները և նշանակել նոր ընտրություններ, որոնք պետք է անցնեն ազատ, հավասար և թափանցիկ պայմաններում։ Առաջին ելույթի համար խոսքը ուզում եմ փոխանցել Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Մանուկ